Վրաստանի պաշտպանության նախարարության նախաձեռնությամբ եւ ազգային անտարատնտեսության գործակալության աջակցությամբ կազմակերպվել է կանաչապատման արշավ նպաստելու Բորժումի հովտում անտառների վերականգնմանը։ Հրդեհի հետևանքով ամբողջությամբ ավերված 250 հեկտարի վրա արշավի շրջանակներում անտառային տնտեսության գործակալության զինվորականներն ու աշխատակիցները տնկել են Կովկասյան սոճու 250 տնկի։ Անտառապատման ակցիայի մասնակցել են ազգային գվարդիայի պահեստազորայինները, արևելյան հրամանատարության առաջին հետևակային բրիգադ զինծառայողները եւ ազգային անտառատնտեսության գործակալության աշխատակիցները։ Արշավի նպատակն է վերականգնել հրդեհից ավերված անտառը։